Մեծ մշակույթ ու հազարամյակների պատմություն ունեցող ժողովուրդներին բնորոշ է տարվել անցյալով, ի հաշիվ ներկայի։ Հայերս բացառություն չենք։ Մեր պատմության նշանավորներին գիտենք շատ լավ, իսկ ժամանակակիցների մասին կամ ոչինչ չգիտենք, կամ էլ այնքանով, որքանով։ Մինչդեռ հաստատ եկել է ժամանակը, որ մենք կարողանանք գնահատել հենց ներկա օրը ու ճանաչել դրա գլխավոր դերակատարներին։ Համաձայնենք պարզ ճշմարտության հետ. Վաղվա պատմությունը կերտվում է այսօր, ու այսօրվա մեր կողքին ապրող մարդիկ են մարմնավորելու պատմական այս դարաշրջանը պատմության վաղվա գրքերում։ Մեր ժամանակների տեղեկատվական աղմուկի մեջ դժվար չէ շփոթել կեղծիկն իրականի հետ, մեծին փոքրի հետ։ Դժվար չէ սոցիալական ցանցերում ու չդադարող գովազդով մոծակից փիղ սարքել։ Տպավորություն ստեղծել, թե մեծ ու լուրջ գործ ես անում։ Հատկապես, որ իրական մեծ ու լուրջ գործեր անողները բոլորովին չեն սիրում խոսել արվածի մասին, ու դաշտը բաց է մնում։ Սակայն ժամանակն ու ամենակարևորը փաստերը ամեն բան իր տեղն են դնում, ու հենց այդ բացը լրացնելու համար սկսենք փաստերից։ Նախ պարզենք, թե ինչ է իրենից ներկայացնում այն բիզնես նախագիծը, որը զրոյից հիմնել է 90-ականների սկզբին մեր հայրենակից Սամվել Կարապետյանը։ Տաշիր ընկերությունների խումբն այսօր Ռուսաստանի խոշորագույն բիզնես կառույցներից մեկն է։ Այն դիվերսիֆիկացված դաշնային մակարդակի ընկերություն է, որը գործունեություն է իրականացնում երկրի տնտեսության առանցքային ճյուղերում և միավորում ավելի քան 200 ընկերություն։ Տաշիր ընկերությունների խմբին են պատկանում Ռուսաստանում հայտնի ֆինանսական կառույցներ Fora Bank-ը, Dominanta ապահովագրական ընկերությունը, SK Capital կառավարչական ընկերությունը, Էներգետիկ վառելիքային համալիրում ընկերությանն են պատկանում Cascade Holding-ը, որը ներառում է տասնյակ էներգետիկ ընկերություններ, և Կալուգայում տեղակայված ռուսական թվային ինովացիոն էներգետիկ կենտրոնը։ 2015 թվականից Հայաստանի Բաշխիր ցանցերը նույնպես պատկանում են Տաշիր ընկերությունների խմբին, որտեղ կատարվել են խոշոր ներդրումներ։ Տաշիրը լայնորեն ներկայացված է շինարարական արդյունաբերության ոլորտում։ Այսպես, խմբին են պատկանում Ալկոտեկ ընկերությունը, որ ալյումինե և կոմպոզիտային պանելներ է արտադրում։ Իդեպ, գործարանի արտադրանքը լայն պահանջարկ է վայելում Ռուսաստանում։ Կալուգայի երկաթբետոնե արտադրանքի կոմբինատը, Վարատինսկի կիրպիչ աղյուսի հանրահռչակ գործարանը, որի պատմությունը սկսվում է հեռավոր 1929 թվականից և որի արտադրանքի որակը համաշխարհային համբավ ունի։ Տաշիր ընկերությունների խումբը հայտնի է իր կառուցած և գործարկվող առևտրազվարճային կենտրոններով, որոնց թիվը 40-ից ավելի է։ Դրանցից շատերը իրենց նորավոչ տեսքով ու գտնվելու վայրերի հարմարավետությամբ Ռուսաստանի մայրաքաղաք Մոսկվայի և բազմաթիվ այլ ռուսական քաղաքների՝ Սանկտ Պետերբուրգի, Նիժնի Նովգորոդի, Արխանգելսկի, Տուլայի, Յարոսլավլի, Սոչիի այցեքարտեր ու բնակիչների ժամանցի սիրված վայրեր են դարձել։ Այս կենտրոններում և այլուր գործող PlayLab խաղային տարածքները հագեցած են ամենաժամանակակից ատրակցիոններով և խաղային մեքենաներով։ Կան խաղահրապարակներ, քաղաքներով և լաբիրինթոսներով։ Առևտրի կենտրոնի զարգացման հիմնական գաղափարը ողջ ընտանիքի միասին ժամանակ անցկացնելու հնարավորություն տալն է, տալով առավելագույն օգուտ և հաճույք։ Սինեմաստար կինոթատրոնների ցանցը, որն առանց չափազանցության հայտնի է յուրաքանչյուր ռուսաստանցու, հիմնադրման պահից ի վեր միլիոնավոր կինոդիտողների է ընդունել։ ՝ 2011 թվականից Դմիտրովսկոյե Մայրուղու Ռիո առևտրի և զվարճանքի կենտրոնում գործում է Օկեանարիում համար 1-ը, առաջին Օկեանարիումը Մոսկվայում։ Օկեանարիումի տարածքը 2.5 հազար քառակուսի մետր է,
որը կազմում է մոտ 1 միլիոն լիտր ծովի քաղցրահամ ջուր։ Օկեանարիումում ապրում են ծովային, բուսային և կենդանական աշխարհի մի քանի հազար ներկայացուցիչներ։ Գործունեության տարիների ընթացքում այստեղ այցելել է ավելի քան 4 միլիոն մարդ։ Առանձնացնենք մի նոր նախագիծ՝ Բացառիկ արվեստի տարածք Լումինարը Մոսկվայի ցուցադրական կենտրոնում։ Նախագծի հեղինակը Տաշիր ընկերությունների խմբի առաջին փոխնախագահ Տատա Կարապետյանն է։ Տարածքը բաղկացած է 5 սրահից, 1000 քառակուսի մետր ընդհանուր մակերեսով։ Լումինար արվեստի տարածքը ներկայացնում է համաշխարհային մակարդակի իմմերսիվ շոուներ։ Տաշիրի առևտրազվարճային կենտրոնները գործում են նաև Երևանում, բոլորիս ծանոթ Դալմա մոլը, Ռիո մոլը և մայրաքաղաքի սրտում հյուսիսային պողոտայում գտնվող Տաշիր սթրիթը։ Պատկերացրեք, որ տարեկան Ռուսաստանի Դաշնությունում և Հայաստանում այս բոլոր կենտրոնների այցելուներ են դառնում ավելի քան 200 միլիոն մարդ։ Այլ երկու ոլորտներ, որոնց շնորհիվ Տաշիր ընկերությունների խմբի գործունեությունը ծանոթ է շատ ու շատ, եթե չասենք բոլոր ռուսաստանցիներին, դա հյուրանոցային բիզնեսն է և բազմաֆունկցիոնալ կենտրոնների կառուցումը։ Օրինակ, մոսկովյան աշխարհահռչակ նորակառույց թաղամասը, Մոսկվա Սիթին, հաստատ այսօրվա հմայքը չէր ունենա, եթե չլիներ Նովոթել Մոսկով Սիթի բարձրակարգ հյուրանոցը։ Ռուսական մայրաքաղաքի հարավ արևմուտքը չէր լինի այնքան հարմարավետ բնակիչների համար, որքան դարձել է Կվարտալ Վեստ բազմաֆունկցիոնալ կենտրոնի կառուցումից և գործարկումից հետո։ Իսկ Մոսկվայի կենտրոնի ամենահին և հմայիչ հատվածներից մեկը, Տվերսկայա փողոցը, շուտով ևս կամբողջանա նման մի կառույցով, որ տեղակայվելու է հանրահայտ Իզվեստիա պարբերականի նախկին խմբագրության շենքում։ Կոմերցիոն անշարժ գույքի շուկայում Տաշիրի վիճակագրությունն առավել քան տպավորիչ է։ Տարբեր նշանակության 53 կառույց, 3 միլիոն քառակուսի մետր ընդհանուր ծավալով։ Ընկերությունների խմբին են պատկանում Հրազդանի ջեկը, Սևան Հրազդանի Կասկադ ՀԵԿ-ը, ինչպես նաև նոր ներդրումներով գործարկված ձեռնարկությունները։ Տաշիր Մետալ Մետալուրգիական գործարանը, Ամպեր ուժային տրանսֆորմատորների գործարանը, Տաշիր կար տեքստիլի ֆաբրիկան և Օլդ Իջևան հյուրանոցը։ Պատկերացրեք, որ սա ամենը չէ։ Կարող ենք դեռ շատ երկար պատմել, օրինակ ընկերության բնակարանաշինական ոլորտի ձեռքբերումների մասին։ Հայտնի է, որ Տաշիրի կառուցած շուրջ 4 տասնյակ բազմաբնակարան շենքերն առանձնանում են իրենց շքեղությամբ ու ֆունկցիոնալ ճարտարապետությամբ։ Տասնյակ գործող և լայն մասսայականություն վայելող ռեստորանների մասին։ Տաշիր Մեդիկա ընկերության մասին, որը շուրջ 15 ժամանակակից բուժ հիմնարկ է ներառում։
եւ այլն եւ այլն։ Բայց թերևս այստեղ դադար կառնենք։ Տաշիրը բացառիկ բիզնես կառույց է, որը կարողացել է նշանակալի դիրք գրավել ռուսական տնտեսության մեջ եւ ամրապնդվել առաջատարներից մեկի պատվավոր դիրքում։ 2010 թվականից ի վեր հայ գործարար Սամվել Կարապետյանի շարունակական ներկայությունը հեղինակավոր Forbes ամսագրի ցուցակում եւ ռուսական փորձագիտական հանրույթի կողմից նրան տրված անշարժ գույքի արքայի կոչումը ավելի քան խոսում փաստեր են։ Այսօր էլ Տաշիրը շարունակում է նոր ուղություններ զարգացնել ու նոր շուկաներ գրավել։ 2023 թվականի արդյունքներով Տաշիր ընկերությունների խմբի ընդհանուր եկամուտը կազմել է ավելի քան 225 միլիարդ ռուբլի։ Մեր հաշվարկներով ընդհանուր առմամբ ընկերությունների խմբում Հայաստանում եւ Ռուսաստանում աշխատում է շուրջ 45 000 մարդ։ Սամվել Կարապետյանի եւ Տաշիր ընկերությունների խմբի անունն անբաժանելիորեն կապված է բարեգործության ու տասնամյակներ շարունակ Հայաստանին ամեն տեսակի նշանակալի օժանդակություն ցուցաբերելու հետ։ Հետաքրքիր է, որ շատերը վստահաբար լավ չեն պատկերացնում Կարապետյանի բիզնես աշխարհի իրական ծավալները, սակայն Հայաստանում ու Արցախում նրա կատարած մեծ գործերի մասին այս կամ այն չափով գիտեն վստահաբար։ Կարապետյանի փոքր հայրենիքն է Տաշիրը։ Դրա առաջնահերթ շնացումն ու բարեկեցության ապահովումը խորհրդանշական է։ Չէ՞ որ հայրենիքը հաստատ սկսվում է հայրական տնից։ Այսօր Տաշիրը օրինակելի բնակավայր է, ուր հայտնվող արտասահմանցին կարող է սկզբում շփոթվել ու չպատկերացնել, թե որ երկրում է գտնվում։ Անցած 3 տասնամյակների ընթացքում քաղաքում վերակառուցվել է գրեթե ամեն ինչ եւ կառուցվել է այն ամենը, ինչն անհրաժեշտ է բարեկեցիկ ու հանգիստ կյանքի համար։ Քաղաքային այգին ու երիտասարդական կենտրոնը, կենտրոնական պողոտան, տների ճակատամասերն ու պարիսպները, փողոցները։ Շատ ու շատ ուրիշ գործեր են արվել։ Այսօրվա քաղաքի տեսարաններն իրոք որ գեղեցիկ են ու ժամանակակից։ Անցած 2 տասնամյակի ընթացքում Տաշիր ընկերությունների խմբի ներդրումները Հայաստանի տնտեսությունում մեր հաշվարկներով կազմել են շուրջ 1 միլիարդ դոլար։ Բոլորին հայտնի խոշոր ներդրումներից մեկը Հայաստանի էլեկտրացանցերն են։ 2015 թվականին խմբի կողմից ձեռք բերվելուց ի վեր ընկերությունը հետևողականորեն մոդեռնիզացնում է հոսանքի մատակարարման համահայաստանյան ցանցը, գործարկում ժամանակակից տեխնոլոգիաներ եւ սարքավորումներ։ Այստեղ աշխատում է շուրջ 7500 մասնագետ, սպասարկելով ավելի քան 1 միլիոն բաժանորդի։ Հայաստանի էլեկտրացանցեր ընկերությունը երկրի խոշոր հարկատուներից մեկն է եւ զգալի մասնաբաժին ունի Հայաստանի պետական բյուջեն լրացնելու գործում։ Լուրջ ներդրում է հանդիսանում Հայաստանի տնտեսության մեջ Կասկադ տեխնոլոգիաներ եւ համակարգեր գործարանի հիմնում։ Ձեռնարկությունը մասնագիտացած է ժամանակակից բարձր տեխնոլոգիական էլեկտրասարքավորումների արտադրության վրա։ Գործարանի առաջնահերթությունն է ապահովել հայկական եւ ռուսական հնարավորինս մեծ թվով էներգետիկ եւ ցանցային ընկերություններին գեր ժամանակակից գործիքներով ու սարքավորումներով։ Նշանակալի է Կարապետյանի եւ իր ղեկավարած ընկերության աջակցությունը Հայաստան համահայկական հիմնադրամին։ 2009-ից 2023 թվականներին Տաշիրը հիմնադրամին է փոխանցել ավելի քան 18 միլիոն դոլար։ Ընկերության հայտնի ներդրումներից մեկն է 2010 թվականին Երևանի կրկեսի գնումը ու դրա վերակառուցումը։ Հարուստ կրկեսային ավանդույթներ ունեցող Հայաստանում այն կլինի ավելին, քան ժամանցի վայր։
մայրաքաղաքի մի նոր ձգողականության կենտրոն, թե բնակիչների, թե հյուրերի համար։ Տաշիր ընկերությունների խումբը շարունակ նոր արտադրություններ է հիմնում Հայաստանում։ Միայն վերջին տարիներին հիմնադրվել են 10-ից ավելի արտադրություններ շուրջ 2000 նոր աշխատատեղերով։ Գործընթացը շարունակական է և գտնվում է Կարապետյանի մշտական ուշադրության կենտրոնում։ Ընդհանուր առմամբ դժվար է գտնել մեր պետության կամ հայության համար որևէ նշանակալի իրադարձություն կամ միջոցառում, որին աջակցած չլինի տաշիր ընկերությունների խումբը։ Հայոց ցեղասպանության հարյուրամյա տարելից։ Էրեբունի Երևան ամենամյա տոնակատարություն։ Ավրորա մրցանակաբաշխություն։ Իր գործունեության սկզբից ի վեր, Տաշիր բարեգործական հիմնադրամը նպատակ է հետապնդել օգնության հասնել ամենակարիքավորներին, նրանց, ովքեր ինչ-ինչ պատճառներով լուրջ իրենց համար անլուծելի կենսական խնդիրների առաջ են հայտնվել ու դուրս մնացել պետության ու հասարակության հոգացության շրջանակից։ Այս տարիներին հիմնադրամը շուրջ 180 միլիոն դոլար է տրամադրել մարդկանց բացառապես բարեգործական սկզբունքով։ Ծրագրերը բազմազան են ու բազմաթիվ, նշենք դրանցից ընդամենը մի քանիսը։ Անապահով ընտանիքների հոսանքի պարտքիներում և անվճար հոսանքի տրամադրում, նպաստներ Արցախի երեխաներին, ընտանիքում ամեն ծնված 4-րդ երեխային միանվագ նվիրաբերվում էր 4000 դոլար։ Աջակցություն Լորվա մարզի համայնքներին, բնակարանի նվիրատվություն ընտանիքներին Գյումրիում և Վանաձորում։ Արցախից տեղահանված ավելի քան 1500 ընտանիքների ապահովում կեցավայրով, աջակցություն մանկատներին Վանաձորում և Սպիտակում, և շատ ուրիշ ծրագրեր։ Հատկանշական է, որ բարեգործական ծրագրերի իրականացման և իրագործման գործում ներգրաված է Կարապետյանների ողջ ընտանիքը, ինչն անկասկած հատուկ ջերմություն է հաղորդում արվող բարի գործերին։ Հայաստան համահայկական հիմնադրամի շրջանակներում, Հայաստանում և Արցախում ներկայացուցչական կառավարական շինությունների կառուցման և վերանորոգման համար անցած 2 տասնամյակների ընթացքում ներդրվել է շուրջ 70 միլիոն դոլար։ Տաշիրը մասնակցություն է ունեցել Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի գլխավոր մասնաշենքի վերակառուցման աշխատանքներին։ Բարերարը զգալի աջակցություն է ցուցաբերել Հայաստանի Հանրապետության տարածքային զարգացման հիմնադրամին, մասնակցելով մի շարք խոշոր ծրագրերի, որոնց նպատակն է նպաստել Երևանի ու մարզերի միջև զարգացման անհամաչափությունների մեղմմանը։ Վերջապես Տաշիր ընկերությունների խումբը մեծ ֆինանսական աջակցություն է ցուցաբերել Արցախին թե խաղաղության և թե պատերազմների ժամանակ։ Այս լուսանկարը անխոս հատուկ ուշադրության առարկա է։ Սամվել Կարապետյանի մեկենասությամբ կառուցվել և վերակառուցվել են բազմաթիվ եկեղեցիներ, նորոգվել և բարեկարգվել սրբատեղիներ։ Մասնավորապես կառուցվել են Սուրբ Սարգիս եկեղեցին Տաշիր քաղաքում։ Հիմնադրվել է Սրբոց Նահատակած եկեղեցին Երևանում։ Ամենափրկիչ տաճարային համալիրը Գագրա քաղաքում, որն առաջին և միակն է իր տեսակի մեջ Աբխազիայում։
Կարապետյանի մասնակցությամբ է կառուցվել Մոսկվայի հայկական տաճարային համալիրը, որը հայ առաքելական եկեղեցու, Ռուսաստանի եւ Նոր Նախիջևանի հայոց թեմի առաջնորդանիստն է։ Հիմնովին վերակառուցվել է Էջմիածնի կաթողիկոսական վեհարանը, դրանից կառուցվել է նոր հանդիսությունների դահլիճ։ Վերակառուցվել է Երուսաղեմի Սուրբ Փրկչի վանքի գլխավոր խորանը։ 2020 թվականին վերականգնվել է Բեյրութի Սուրբ Գևորգ հայկական եկեղեցին։ Կրոնշտադտի Ռուս ուղափար եկեղեցու Սուրբ Նիկոլայ հրաշագործի ծովային տաճարը։ Հետևողական օգնություն է ցուցաբերվել Արցախի թեմին։ Ապահովվել է Դադիվանքի տաճարի ճարտարապետագեղարվեստական լուսավորությունը։ Անցած 3 տասնամյակների ընթացքում հայ առաքելական եկեղեցուն նվիրաբերվել են գրքերի թանկարժեք հավաքածուներ, սրբապատկերներ, պատմամշակութային եւ քրիստոնեության պատմության նառնչվող բացառիկ նմուշներ, ինչպիսին է օրինակ եբրայերենով գրված տասնաբանյան դեկալոգը։ Ծնավ եւ հայտնեցավ։ Հայ երիտասարդության ուղված կրթական, մշակութային եւ մարզական ծրագրերը Սամվել Կարապետյանի հատուկ ուշադրության կենտրոնում են։ Դպրոցների ու մանկապարտեզների վերականգնումն ու կառուցումը հայ բարերարի համար առաջնահերթ են, իսկ փաստերը դրա վառ վկայությունը։ Թվականին կառուցվել է Լեռնահովիտ գյուղի միջնակարգ հանրակրթական դպրոցը։ Մի շարք բնակավայրերում Տաշիրում, Ստեփանավանում, Ալավերդիում, Իջևանում, Սպիտակում կառուցվել են մանկապարտեզներ։ Գիտական կենտրոնների ստեղծումը եղել է մշտական եւ շարունակական է մնում Տաշիր ընկերությունների խմբի ծրագրերում։ Մասնագիտական սարքավորումներով համալրված կենտրոնները հնարավորություն են ընձեռում ուսանողներին մշակել նախագծեր էներգետիկայի եւ ավտոմատիզացման ոլորտներում, ծանոթանալ ժամանակակից տեխնոլոգիաներին, օգտվել լավագույն համաշխարհային գիտական փորձից։ Ապագա մասնագետները հնարավորություն են ստանում գործնական պարապմունքներն իրականացնել ֆրանսիական Schneider Electric ընկերությունում եւ Ռուսաստանի էներգետիկայի ոլորտում առաջատար Cascade Holding-ում։ Կրթական ոլորտի մշտական ծրագրերից են Լորվա մարզի ուսանողների կրթաթոշակային ծրագիրը, կարիքավոր ուսանողների ուսման ծախսերի հովանավորումը։ 15 միլիոն դոլարի ներդրում է կատարվել արտերկրի լավագույն համալսարաններում հայ երիտասարդների ուսումնառությունն ապահովելու համար։ Տարիներ շարունակ հովանավորվել է Մոսկվայի Թումո կենտրոնը։ Բարերարի աջակցությամբ է գործում Արցախի ձայներ նախագիծը, որը մասնակցում եւ հաղթում է տարատեսակ ազգային ու միջազգային մրցույթներում։ Ներկայացրում է Արցախի մշակույթը Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Ֆրանսիայում, Շվեյցարիայում եւ այլուր։ Տարիներ շարունակ հովանավորվել է Հայաստանի ըմբշամարտի ֆեդերացիան, ինչի արդյունքում 8 տարվա ընթացքում շուրջ 12 միլիոն դոլարի չափով ներդրումներ են իրականացվել։ Հենց այդ տարիներին հունահռոմեական եւ ազատ ոճի մերմբիշները միջազգային հարթակներում շահել են 200-ից ավելի ոսկե, արծաթե եւ բրոնզե մեդալներ։ Հնարավոր չէ չնշել Կարապետյանի ներդրումը հայկական ֆուտբոլի զարգացման գործում։ Արարատ Արմենիա թիմը ձեռք է բերվել 2017 թվականին, ինչի արդյունքում էլ նոր ворակ եւ նոր շունչ է հաղորդել Հայաստանի ազգային առաջնությանը։ 2019 թվականին ակումբը նվաճեց երկրի չեմպիոնի կոչումը եւ դարձավ առաջին հայկական թիմը, որը դուրս եկավ Եվրոպայի լիգայի խմբային փուլ։ Հայաստանի բնակչության առողջապահական խնդիրների լուծումը Դաշիր բարեգործական հիմնադրամի եւ Կարապետյանների ընտանիքի առաջնահերթություններից է։
Կարելի է մի առանձին փաստավավերագրական ֆիլմ կամ մեծ հաղորդում նկարահանել այն տասնյակ հազարավոր մարդկանց մասին, ովքեր Կարապետյանների օժանդակությամբ վերականգնել են առողջությունը, ստանալով թանկարժեք դեղորայք կամ վիրահատվելով ու բուժվելով արտասահմանյան լավագույն հիվանդանոցներում։ Վանաձորի Նորակառույց հիվանդանոցի մասնաշենքում տեղակայված է կանանց առողջության կենտրոնը, որը սպասարկում է ոչ միայն Վանաձոր քաղաքը, այլև Լոռու մարզի շատ բնակավայրեր։ Արցախի մայրաքաղաք Ստեփանակերտի հիվանդանոցը տարիներ շարունակ ծառայեց արցախցիներին որպես ժամանակակից սարքավորումներով հագեցած առողջական կենտրոն։ Շարունակական օգնություն է ցուցաբերվել Օքնեմ հիմնադրամին, որը միջոցներ է ուղղում լեյկեմիայով հիվանդ երեխաների բուժման համար, ինչպես նաև Արագիլ հիմնադրամին։ Երևանը ոչ միայն յուրաքանչյուր հայի տունն է ու մայրաքաղաքը, այլև մեր ազգային այցեքարտը։ Միլիոնավոր զբոսաշրջիկներ աշխարհի տարբեր երկրներից պատկերացում են կազմում հայերիս մասին հենց Երևան այցելելու ժամանակ և այդ այցելության արդյունքներով։ Սամվել Կարապետյանի միջոցներով անցած տարիներին վերակառուցվել է Երևանի հյուսիսային պողոտան, լուսավորվել ու բարեկարգվել են կանաչ գոտիները, այդ թվում հանրահայտ Մաշտոցի պուրակը։ Երևանցիներին և մայրաքաղաքի հյուրերին արդեն քանի տարի է հյուրընկալում են Տաշիր ընկերությունների խմբին պատկանող Սիզոնս բարձրակարգ ռեստորանը և Տաշիր պիցա համաշխարհային ցանցի 31 ռեստորանները։ Այս լուսանկարը ենթադրում է, որ եկել է պահը ներկայացնելու Սամվել Կարապետյանի անձը իր բնավորությամբ, խառնվածքի առանձնահատկություններով և սովորություններով։ Անհատականությունների մասին ֆիլմերը սովորաբար հենց այդպես են ամբողջանում, բայց կարծում ենք, որ այս ֆիլմում դրա կարիքն ամենևին էլ չկա։ Գործերը խոսում են մարդու մասին ավելին, քան կարելի է ասել բառերով։ Օրինակ, ինչ կարող ես ասել մարդու մասին, որպեսզի լիարժեք նկարագրես նրա կամային հատկանիշներն ու մարդկային որակները, եթե գիտես, որ նա բարդագույն դժվարություններ հաղթահարած, զրոյից բիզնես ստեղծած ու հսկայական Ռուսաստանում ամենաբարձր դիրքերի հասած հայ գործարար է, որի կարևոր հոգս, ինչպես տեսանք, հայրենիքի շենացումն ու հայրենակիցների բարեկեցությունն է։ Եթե գիտես, որ նա մեր ժամանակների հայ երեք նշանավոր գործարար բարեգործներից մեկն է։ Եթե գիտես, որ այս երկար ու ձիգ դժվար տարիներին չի փոխել ոչ սկզբունքները, ոչ հայացքները, ոչ ընկերներին, հավատացեք, դժվար է ինչ-որ բան ավելացնել։ Ամեն ինչ պարզ է։ Կարելի է թերևս միայն ցանկանալ, որ նրա գործերին ծանոթ լինեն մեր հայրենակիցներից հնարավորինս շատերը։ Այս պատկերասրահում ներկայացված 10 լուսանկարները խորհրդանշական էին, որոնց միջոցով փորձեցինք ներկայացնել Սամվել Կարապետյանի կատարած բարեգործություններից մի քանիսը միայն։ Ամբողջապես խոսել նրա կատարած բարեգործությունների մասին կնշանակեր երբեք չանջատել տեսախցիկը, քանի որ հենց այս վարկյանին էլ, երբ մենք ձեզ պատմում ենք նրա մասին, բարեգործությունները չեն դադարում։ Կյանքը շարունակվում է, և այս պատկերասրահի դատարկ պատերը անպայման ամբողջանալու են նոր լուսանկարներով, դառնալու են արդեն նոր պատմություն պատմելու ու մեզ համար, ձեզ հետ, մի նոր հանդիպման առիթ։